տարբեր քիմիական նյութեր։ Բժշկության մեջ այն հիմնականում օգտագործվում է որպես սորբենտ, այսինքն նյութ, որը կարող է իր վրա կապել տոքսիններ, գազեր կամ որոշ դեղանյութեր։ Որտեղ է այն օգտագործվում։ Ամենահայտնի կիրառումը իհարկե թունավորումներն են։ Եթե մարդը կուլ է տվել որոշակի թունավոր նյութ կամ դեղամիջոցների չափից շատ դոզա, բժիշկները երբեմն օգտագործում են ակտիվացրած ածուխ, որպեսզի այն կապի այդ նյութերը ստամոքսում և աղիներում և նվազեցնի դրանց ներծծումը արյան մեջ։ Բայց այստեղ կա մի կարևոր նրբություն. ածուխը արդյունավետ է միայն որոշ նյութերի դեպքում և հիմնականում թունավորումից առաջին ժամերի ընթացքում, այսինքն սա բոլոր թույների հակաթույնը չէ։ Բացի այդ, մարդիկ հաճախ այն օգտագործում են փքվածության, գազերի, ստամոքսային անհարմարության, երբեմն նաև լուծի դեպքում։ Ինտերնետում տարածված է նաև դետոքս գաղափարը, թե ակտիվացրած ածուխը մաքրում է օրգանիզմը տոքսիններից, սակայն գիտական ապացույցները շատ սահմանափակ են և բժիշկների մեծ մասը այն չի համարում իրական մաքրող միջոց առողջ